Ես մի 15 տարեկան էի, եւ պատահաբար պրիոմնիկով լսեցի Time for Jazz հաղորդումը, եւ մի օր էլ լսեցի աստվածային երաժշտություն, ու չէի հասկանում էդ ինչ է։ Հետո իմացա, որ դա 20-րդ դարի լավագույն դաշնակահարներից մեկը Օսկար Պիտերսոնն էր։ Մի ջարդ ու խուր տեղաց դնեպը ռադինացեց մագնիտաֆոնի վրա բաբինդի, սկսեցի դա ձայնագրել, գալի գնում էր երաժշտությունը, բայց ես հետ սաղ, հետ շուխուրով ձայնագրում էի հետ ամեն ինչը, և սկսեցի դաշնամուրի վրա վերականգնել են ամեն ինչը, ինչ որ լսելի էր լինում։ Չեմ սովորել, ոչ նոտա, ոչ բան, ինքս եմ նվագել այդ մարդու շնորհիվ, Օսկար Պիտերսոն, Օսկար Պիտերսոնը ինձ համար համ Չայկովսկի տասամյակնա, համ երաժշտական ուսումնարանը, համ կոնսերվատորիան, համ Մոսկվայի գնեսինը, այդ ամեն ինչը ինձ համար Օսկարն էր։ Նու մնացած դաշնակահարներին էլ էի լսում, Էրոլ Գարներ, Բիլ Էվանս, Ախմատ Ջամալ, բայց Օսկարը մտավ սրտիս մեջ, նա էս 60 տարին դարավ ինձ հարազատ մարդ։ Պիտերսոնի դիսկերի համար ուրիշ քաղաքներ էլ եմ գնացը, այդ ժամանակ շատ ծանր էր դիսկերը հավաքել, և ինձ համար Օսկարը մնաց երազանք, որ կարողանամ գոնե մի քանի տոկոս նրա նվագածից վերարտադրեմ։ Բոլոր Պիտերսոնի դիսկերը ունեմ, 53 հատ, ես էլ վերցրեցի այդ 53 դիսկը, շարեցի, նստեցի տաբուրետի վրա, ու այդ նկարը մի շիշ լավ կոնյակով ուղարկեցի այդ կնոջը, Կելի Պիտերսոնի, ես կինը զարմացել, ասմա, ես քան դիսկ մենք չունենք, ես ոնց ես հավաքել ես դիսկերը, հետո ուղարկեց նրա փոխկապը նամակով, որ ես Օսկար Պիտերսոնի փոխկապնա, ես նվիրում եմ ձեզ։ Անում եմ են ինչ որ ինձ աստված տվելա, որտև երաժշտական կրթություն չունեմ, ոչ մի, Պուշկինի դպրոց, Բրյուսովի ինստիտուտ, հետ է իմ կրթությունը, հենեն այդ Բրյուսովը վայեց սովորել է 4 տարի, անընդհատ նվագում է։ Այլ ժամանակ ջազ նվագելով հանդերձ համարյա բոլոր Երևանի ռեստորաններում նվագել եմ, բոլոր, Ախտամար, Մասիս, Արմենիա, Արարատ, Անի, դու որտե՞ղ ասես, դա առանձին շկոլա է այդ ռեստորանային նվագը։ Առաջին մի ժամը միշտ փորձում էի ջազ էի նվագում, բայց հետո սկսում էր Նաշիշ Նաքյաբը, 80 թվից վերջի ռեստորանը Դվիններ, Դավիթ Ազարյանը մեկնեց Ամերիկա,
Եվ ես նստեցի նրա տեղը այդ խմբի հետ, որտեղ նվագեցի 80 թվին, լավ շատ պոպուլյար ռեստորան էր, որը հիմա էլ փորձում են պոպուլյարությունը վերականգնել։ Արնոն բացի կոմպոզիտոր լինելուց, փայլուն երգեր գրելուց, փայլուն դաշնակահար էր, շշմելու։ Արաքս կաֆեն բացելուց, քարյակով նվագում ենք բացմանը, մի 50 տարվա բան եմ երևի ասում։ Արնոն եկավ, մտավ Արաքսը, մի գործ լսեց, նստեց դաշնամուրին, իր թազա երգը նվագեց։ Իսկ ես էլ ուզում էի ես նոկտյուրնը Արնոյի, իրա լավագույն գործերից մեկը, որը դարձել է հիմա ինձ համար տալիսման։ Շատ էի ուզում Արնոն լսի դա, շատ-շատ էի ուզում, ու խնդրեցի Մելիքին Մավիսակալյան, որտեղ մենակ ինքն էր կարող մտնել Արնոյի մոտ, հիվանդանոցում, վերջի շրջանն եմ ասում, նայրում էր պարկած։ Ձայնագրեցի ես նոկտյուրնը իմ տարբերակով, ես ընդ է քարը քարին չեմ թողել։ Արնոն մաքուր էր նվագում, մենակ թեմա, երկու անգամ, մեծ օրկեստրի հետ, շատ սիրում, ու վերջ, ես այդ իմպրովիզացիան բանեցավ, ես մտցրեցի, ու ուզում էի անպայման ինքը լսեր, դուք կասետիկի վրա Մելիք Բաբկենի չէ, դրեց ես նոկտյուրնը, Արնոն պարկած մի ռոպե, երկու ռոպե լսում, ասում ես են խուժան Մալխասնա, մի անգամից ճանաչել եմ։ Ցանկացած տեղ որտեղ համերգ եմ տալի, անգամ եթե նվագում եմ ամերիկյան ջազային ստանդարտ, 10 րոպե հետո ասում են ես դաշնակահարը արևելքից է։ Վահագը Հայրապետյան, մեր փայլուն դաշնակահարներից մեկը, ջազային, մի հատ շատ հետաքրքիր բան ասեց, ես Մալխասին նվագը հերիք է, քննարկեք, Մալխասը ոչ ամերիկյան ջազա նվագում, ոչ հայկական, նա նվագում է երևանյան ջազ, պատկերացրիք, որտև են ամեն ինչ ինչ-որ Երևանի երաժշտությունն է ինձ տարիներով տվել, չի կարող իմ նվագի մեջ չերևա։ Մի օր եկավ ստեղ Մոսկվայից Սյոմշնի խում, կին էր ռեժիսորը, առաջի գործը նվագեցի, ես կինը ասեց, տակ, աշյաս վտարոյ դուբր, ասից լուջծի, մի պերվր աշ ջազ նիմայիցի, ասեց չես նգավարյատ դա, ասի յաշյաս վիպիու 50 գրամ, ի էտ ուժը վեշ սգրայու պադրուգում, ասի ջազի նիետ դուբլեի, կակ իգրայու պիշիցի սպերովը դուբլ, ես կին էլ ձեն չանեց, առաջի դուբլից սաղ գրեց։ Ջազը շշմելու հյուրանոցը, անտարի մեջ, գժվելու տեղ միատ։ Շապատը երկու անգամ ջազ խմբեր եմ ուղարկում ընդեղ, նվագում են մեր ջայել խմբերից և պոպուլյարիզացնում են ջազը նաև։ Հնենց ջայել ջազմեն ներկա հիմա Երևան ու բավական մեծ բանակը։
որ մեկը շատ նուդնի ալնում, մտքումս դրե աման եմ սկսում երգել, որ չլսեմ իրան։ Կամած դրե աման եմ երգում, որ միջև պրծնի իր խոսքը։ Ջիվանը շատ եմ նվագի, շատ, շատ լավ մարդ էր Ջիվանը և շատ հետաքրքիր երաժիշտ։ Նա իմպրովիզացիա էր անում և ես էի իմպրովիզացիա անում։ Ինքը հայկական մոտիվները բոլոր, ես էլ տակը ջազ։ Ջազի իմպրովիզացիաները շատ հետաքրքիր են լինում հայկական հին գործերի բախտ, Տելեյամանից սկսած։ Չիկորեայի համար էլ նվագեցի, մի ձեռով իրա համարում ռայալ կար դրած, Տելեյամանը ասեց, ես ինչ հետաքրքիր երաժշտությունա, Չիկը, ու սկսեց ինքը ակորդներ վերցնել, որտև շատ զիլ երաժշտությունա այդ։ Չիկորեան շշմելու դաշնակալ, շշմելու, նա ծակումով իսպանացիը, Եվ այդ Իսպանիայի երաժշտությունը չէր կարող չհանչեր իր գործերի մեջ։ Եվ նրան հաջողվեց բերել 2000 թվին։ Նրա պրոդյուսերը ռայդերի մեջ տարօրինակ բաներ էր գրել, որ երեկվա հաց ա ուտում, պդի երեկվա հացը լինի, եսի մեզ էս լինի, կանան չեղենից ես ինչը պդի լինի, բոնսս բաներ էր գրել մենյուի մեջ, որ բերեցինք Ջազ կաֆե 2000 թվին դա բանում էր, պապլավոկում էր։ Խորոված ասետրինա բան դրեցինք, մոռացավ սա, երեկվա հացն էր մոռացավ, ամեն ինչն է մոռացավ։ Եվ ընդեղ շատ լավ ջեմ սեշն արեցինք, այդ վաղ Արմեն Մարտիրոսյանն էր ղեկավարը, պետական ջազի, լրիվ բիգ բենդը եկել էր, մի հայկական հետաքրքիր գործ սկսեցին նվագել, Չիկորեան վերկացավ, նստեց դաշնամուրին, մոտ 40 րոպե ջեմ սեշն նվագեց մեր հայ ջազմենների հետ։ Հերբի Հենկոկի գալը Երևան մոտ 6 ամիս տևեց, նա շատ հետաքրքիր դաշնակահար է, շատ բարդ, շատ փիլիսոփա նվագի մեջ, հետաքրքիր մարդ է շատ։ Գալուց էլ այրոպորտում, որ դիմավորում էի, սաղ սամալյոտ էի չավ, ինքը չկա, հարա ասում եմ ես, ինչ-որ մի բանը նես չի, մեկ է ամենավերջում ինքը, պայուսակը ձեռը իջավ, ես խաչակ ընկեցի, ասեց ես ինչ ես անում, ասի որտեղ չէի հավատում, որ կգաս Երևան։ Մի օրով էր եկել ընդամենը, օպերայում շշմելու համերգ տվեց, համերգը տվեց և գիշերը ժամը 4-ին պդի թռներ, վարորդին, որը իրան ման էր տալի Կադիլակով, ասի միջև այրոպորտ գնալը կգաս կկանգնես Մալխաշ ջազ կլուբի մոտ։ Կանգնեց Հերբին արցրել, ասել այս խիստեղ կանգնեցիր, ասմա ես այդ Մալխաշ ջազ կլուբը, որ սաղորը հետը անցկացրել ծիր։ Իչավ, մտավ ներս, սկսեց նկարել և զարմացած ինձ հարցնում ա, ես կլուբը ով ասենց սարք է, ես ու իմ ընկերները ու Երևան քաղաքը։ Միշել Լեգրանը Օսկար ունի, մեր հայրենակիցն ա, շատ հետաքրքիր, մարդ շատ հետաքրքիր, մտածելակերպի և փայլուն դաշնակահար։ Մտելան ներս ոչ մեկը չի ճանաչում, ես միանգամից զգացի, որ սա
մեր հայտնի մայեստրոն է, եւ այդ օրը պատահաբար ըստեղ ջեմ սեշնի եկել էր Մարսելից Լևոն Մինասյանը դուդուկար։ Լևոնը դուդուկով որ փչեց, Միշել Լեգրանը վեր կացավ, եկավ եւ սպանտանի ջեմ սեշն սկսվեց։ Մերոնց հետ Լևոնը եւ Միշել Լեգրանը։ Հինգ հատ գրեմի ունի Ալ Ջարրոն, շշմելու երգիչ ջազմեն էր, եկավ ստեղ մեր Արամոն իրա երգերից սկսեց երգել, վերկացավ միացավ Արամոյին, սկսեցին իրար հետ ջեմ սեշն անել, ստեղ։ Արամոն մի քիչ ուշ եկավ, համ լավ երևանցի է, համ լավ երաժիշտ է, համ լավ դերասան է, համ երգիչ է, համ թմբկահար է, համ դաշնակահար է, Արամոն ունիվերսալ Չելավեկ օրկեստրը։ Գոլյան ասում ես, Գինեսի ռեկորդ է այդ տղաջանասման։ Այտենց բան չի լնում, որ 18 տարի նույն սաստավը բետեղ նվագի։ Այտենց բան Ամերիկայում էլ չկա, ոչ մի տեղ չկա։ տարի Կոլյայի հետ եմ նվագում, Կոլյան մուզիկանտ չիտվյորդն պակալենի, պապը, հերը, ինքը, հիմա էլ աղջիկը, հայլուն կոնտրաբասար, ով որ հանգարց գալիս աստեղ ջեմ սեշն նվագելու, անպայման Կոլյային ուզում են տանը, դե Կոլյան էլ իմ հիվանդությունից ունի, չի գնում, նա էլ չի գնում Երևանից, իրան շատ-շատ են առաջարկել, որտև հտենց կոնտրաբասար, քիչ կա ամբողջ աշխարհում։ Իմ ջազով եմ ապրում 80%-ը, մնացածը ընկերությունն է, իրանց օգնելն է։ Հիմա մինչև իջնում եմ կինո Մոսկվա Աբովյանով, մի օքի պատահիկ բարևի թե չէ, առաջ, եթե ժամը 2-ին եմ ընդեղ ժամադրված, հասնում էի 3:30, այնքան էին կանգնացնում, առաջ, 2 էին դիմացս գալի, հնեց չալմեքով բան թանք հակած, եկան հավասարվան, ասին բարև ձեզ, ասին բարև ձեզ, չեմ ճանաչում, կանանցից մեկը ասեց, բայց դուք ցերեկը հեշտ չեք նայվում, անընդհատ գիշերն են տեսեինց, ու հանգարծակի ցերեկն են տեսեինց, ասեց ցերեկը հեշտ չեք նայվում, սկսի ծիծաղալ հետները, ինչ ասում, մի կինն էլ էլի տենց վարձանում էր, ընկերուհու հետ, համարը հավասարվել են ինձ, ընկերուհուն բրդեց, ասեց սեդա, սեդա, նայի ինչ անտիկվար դեմքա, յանի ես հլը սաղ, ա։ Երևանը հորս սիրած տեղն էր։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là accrochait ses lilas jusque sous nos fenêtres et si l'humble garni
Դե անձնավորի հետ հանդիպեցինք, նա ոչ թե ջազ պարատոնի էր եկել, նա ուղակի եկել էր այցելության Երևան, երկու անգամ հանդիպեցինք հետը, երկու անգամ էլ շատ ջերմ լավ հանդիպումներ էր. Մենք 64 թիվ, 19 տարեկան էի ես, եւ ֆիլհարմոնիա մտա կրիշից, որտեղ տոմս չկար, կտուրից կարողացա իջնեմ յարուս, նստեմ եւ նրան լսեմ, շշմելու դաշնակահարի հետ եկավ, Անրի Պիրս, ասեց եվրոպական գայլա, լավ դաշնակահար է շատ։ Այդ հետո, որ հանդիպեցինք, դա արդեն 50 տարի հետո էր։ Նա ջազ կլուբի լա եկել, լսել եւ այլ եւ այլ, բայց ոչ մի անգամ ջեմ սեշն, բանը, տենց բանը չի եղել Շարլի հետ։ Ինձ համար Երևանը մի շատ լուրջ գաղտնիք ունի, մագնետիզմ ունի, որը մարդկանց, ով որ գալիս է առաջի անգամ, անընդհատ սկսում է գալ կամ ուզում է մնա, եւ շատ լուրջ խորուրդ, որը այս քաղաքը սարքում է, լավագույն քաղաքներից մեկը երկրագնդի։ Երևանը, բացի հայտնի լինելուց իր ճարտարապետությամբ եւ այլ եւ այլ, առաջի հերթին մարդիկ է։ Սաղ երկրագունդը սենց ապրում, Երևանը թարս։ Երևանը, Երևանը, իր գաղտնիքներով, իր հրաշքներով, իր ամեն ինչով, ջազային, իմպրովիզացիայի քաղաքը։ Հերթական ինտերվյու հեռուստատեսային ասեց, մեր Երևանի մասին ինչ կասեք։ Ասի, այ Բալիկ ջան, երկու պաձեզ երևանցի ա մնացե, ինչ ասեմ։ Քիչ ա, որ դու Երևանը սիրում ես, Երևանն է քեզ պդի սիրի։ Շատ երկրներ եմ պտտել, մոտ 45-50 երկիր պտտել եմ, բայց 13-րդ օրը պտի լինեմ Երևանում, որովհետև ամեն օրվա Երևանից բացակայությունը ինձ վրա շատ ծանր է ազդում, շատ։ Աղջիկս Իրինա Մալխասյանը ավարտել է ամեն ինչ, ինչ որ ես չեմ ավարտել, դպրոցը, կոնսերվատորիան, հիմա էլ ընդեղ դաս ա տալի արդեն 15-20 տարուց ավել։ Աղջիկս շատ ավելի շատ առաջ գնաց երաժշտական ուսումով, քան ստե ես իհարկե, էլի ջազով ա զբաղված պաստորեն։ Ինչն 3 տարի հրաշալի կնոջ հետ եմ եղել, նա շատ մեծ ազդեցություն ունի իմ ամեն ինչի վրա, իմ երաժշտության, իմ կյանքի հրաշք կինն էր։
Արտեմի Այվազյանից հետո Կոնստանտին Օրբելյանը ղեկավարեց 40 տարի պետական ջազ օրկեստրով։ Նա Ամերիկայում ստացել էր շքեղ ապարատուրա, հերթական փառատոնը, ամեն ինչ պատրաստել էինք, բայց ապարատուրա չունեինք։ Մի շիշ բան վերցրեցի, գնացի իրաց տուն, փառատոնից 3 օր առաջ։ Եկա մոտը, ասում եմ, Կոնստանտին ակա պարոնիչ, ձեզ ուզում ենք դնենք այդ ֆեստիվալի գեղարվեստական ղեկավար։ Ո, ասեց, այդ լավ բան եք որոշել, բան դես դեմ։ Ասի, եվ ուզում ենք ձեր արկեստրը բացի այդ փառատոնը։ Սենց մի հատ հայկական խորամանկ քայլ արեցի։ Հետևաբար, եթե նայա բացում, ուրեմն սաղ ապարատուրան պիտի շարի Ամերիկայից բերած։ Եվ որ շարի, էլ ուրա հանում, արդեն մնում ա դա։ Եվ ըտենց նա բացեց, շատ փայլուն ելույթ ունեցավ, որից հետո սկսեցին հյուրերը տարբեր երկրներից շատ մարդ էի քանչում միշտ միջազգային փառատոնների։ Գիտեմ, որ ես Երևանից անընդհատ սնվում եմ և ոչ միայն երաժշտական այն ընկերությունով, շշմելու ընկերություն ունեմ Երևանում, շշմելու ընկերներին օգնելը, պարտադիր բանա, շատ, ջահելներ ինչքան կարող եմ, ջազային իմաստով, շատ են գալի։ Ես 18 տարվա մեջ ես ակումբում, փոխվել ա մոտավորապես 1000-ատ խումբ, դա էն ա ինչ որ ջազ կլուբը պտի աշխատի, թև են առնում, թրնում են խմբերը, ատենց էր պտի լինի, մշտականը ես եմ, որը նվագում ա 12-ից 12-ից կես, էդ կես ժամը, էն էլ չեմ կարում չնվագեմ, մտնողը ասում ա Մալխասս տեղ ա, դե իմ անունով այս կլուբը, Կոլյան ասում ա, արա քո տարիքում ոչ մեկը էլ չի նվագում, արա, սաղ տաները նստած են, արդեն 79 են դառնում, մյուս տարի 80, եթե ապրեմ մինչև այդ։ Հոսուր Սահեբալան, ես էլ էի կորե, ես 12-ը դարավ, չենք նվագել էլ է, Արամո, Կոլյա, իչեք, Այբալան, իչեք։